Չնայած Ջո Բայդենն ու Դոնալդ Թրամփը համաձայն են, որ անհրաժեշտ է հնարավորինս շուտ հասնել Ուկրաինայում պատերազմի դադարեցմանը, սակայն դիտորդները ուշադրություն են հրավիրում Թրամփը պակաս հստակ է արտահայտվում, թե ինչպես պետք է մոտենալ այդ նպատակին, ինչ քաղաքականություն պետք է վարել Ռուսաստանի եւ Ուկրաինայի նկատմամբ։ Նա միայն կողմ է որոշակի բանակցություններին և բանակցություններ սկսելու անհրաժեշտությանը, ասել է, որ կարող է ներգրավվել Պուտինի և Զելենսկու միջև բանակցություններում, բայց չի հստակեցրել, թե ինչ տեսք պետք է ունենա խաղաղության համաձայնագրի նախագիծը. Ուկրաինային օգնություն տրամադրելու առումով Դոնալդ Թրամփի դիրքորոշումն է, թե Կիևին պետք է տրամադրվեն վարկեր, ոչ թե դրամաշնորներ։ Մտածում ենք նվերի փոխարեն վարկեր տալ, շարունակում ենք միլիարդավոր դոլարների նվերներ բաժանել։ Թրամփը համոզված է, որ Եվրոպան պետք է ավելին վճարի Ուկրաինային օգնելու համար, իսկ վերընտրվելու դեպքում Դոնալդ Թրամփը չի ցանկանա, որ Ուկրաինան պատերազմում պարտված կողմ լինի, ասում է Ուկրաինայում ԱՄՆ նախկին դեսպան Ջո Հերբստը։ Գիտենք, որ Թրամփը իրեն ուժեղ մարդ է համարում և չի ցանկանում իրեն կապել արտաքին քաղաքականության մեջ ձախողման հետ, իսկ Ռուսաստանի հաղթանակը Ուկրաինայում, եթե Թրամփը նախագահ լինի, նման կլինի արտաքին քաղաքական ձախողման։ Գաղտնիք չէ, որ ԱՄՆ Հանրապետական կուսակցությունում տարբեր կարծիքներ կան Ուկրաինայի հարցում, ոմանք պատերազմը դիտարկում են ԱՄՆ անվտանգության հիմնական սպառնալիք, մյուսների խոսքով այն թանկարժեք գործ է։ Russia for many of members of the Republican foreign establishment. Բազմաթիվ հանրապետականների աչքում Ռուսաստանը անկում ապրող տերություն է, հետևաբար ռուս-ուկրաինական պատերազմը նրանց տեսանկյունից հակամարտություն է, որը պետք է հնարավորինս արագ կարգավորել, որպեսզի այն չսպառի Միացյալ Նահանգների ռեսուրսները. Բայդենի վարչակազմը Կիևին արդեն իսկ հատկացրել է 175 միլիարդ դոլարի օգնություն, և այդ ծավալով Ուկրաինային աջակցող երկրների շարքում ԱՄՆ-ն առաջինն է։ Սպիտակ տան ներկայիս ղեկավարի խոսքով Ամերիկան կկանգնի ագրեսիայի դեմ այնքան ժամանակ, որքան կպահանջվի։ Եթե Միացյալ Նահանգները հեռանա, ապա կվտանգի Ուկրաինա, Եվրոպան վտանգի առջև է, ազատ աշխարհը կհայտնվի վտանգի առջև, և նման քայլը կքաջալերի ուրիշներին անել այն, ինչ ցանկանում են։ Բայդենը մասամբ չեղարկել է այն սահմանափակումները, որոնք արգելում էին ուկրաինական ուժերին թիրախավորել Ռուսաստանի տարածքը։ Այնպես չէ, որ արտաքին քաղաքական հարցերում որոշումները կայացվում են հիմքում ունենալով ընտրությունների գործոնը, թեև կան սահմանափակումներ, բայց իրավիճակը տարբեր կլինի նախագահության երկրորդ ժամկետում, երբ Բայդենն այլևս չի կարող վերընտրվել 2028 թվականին, նա մի փոքր ավելի ազատ կլինի։ ԱՄՆ նախագահի թեկնածուների տարաձայնությունները Ուկրաինայի հարցում կապ ունեն Ռուսաստանի նկատմամբ նրանց մոտեցումների հետ։ Ակնհայտորեն Թրամփը ձգտում է բարելավել հարաբերությունները Մոսկվայի հետ, իսկ Բայդենը շարունակում է մեկուսացնել Ռուսաստանը։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։